Արիտներով ներգա գտնված եմ Թամփանականներում, երբ մարդիկ կմերնին իրենց վարկը, պարկը, իրենց ցկած հետքի մասին, եգեյեցականներ կամ աշխարհիկ ներկայացուցիչներ կխոսին և վեր կառնեն իրենց արժանիքները, և հետո կսեմ, որ այնպես մի եղավ, որ ի վերջո ենթարկվեցավ անձը Աստծո դնորոշության և այժմ իր պիտի կյանքը շարունակի այլ աշխարհի մեջ, այսինքն պիտի անցնի դեպի տրախտ, ընդհանրապես տրախտ կսեն, որ կամ որ մարդը ճարագործելա, բայց ընդհանրապես թե տրախտ կամ տժող կերտալու հարցը գցկեն Աստծո, բայց կընդգծեմ, որ այսին եթե անցը այս առավելություններ ուներ, ուրեմն հավանական է, որ մորցվին իր թերությունները։ Ուրեմն ասի սովորական մականացումներու բարակային, բայց առաջին անգամ լալով այժմ պիտի լսենք հայ դպրոցիմը Թամփանականը, ինչպես մեկը եգեյեցականը թաղման արարողակարգը կգադարե հայ դպրոցիմը։ Եգեյեցականը հայր Ավետիս Իպրաչյանն է, ամանի մեջ կգործե Երուսաղեմի պատրիարքանին պատկանող այդ թեմեն ներս գոյություն ունեցող հայկական վարժարանի պակման առիթով կկատարե այս արարողությունը։ Ողջույն մերազն հայ ժողովրդին։ Ավելի մատչերի թարցնելու համար առաջնորդարանի հաղորդակությունը պիտի գարտանք։ Նկատի ունենալով Հորտանանի Հոփենտմեն Յուզվեշյան Գուլբենգյան ազգային վարժարանի պատման առնչվող մամուլի հայտարարությունները, հանդես կուկանք ասելով հետևյալը. Իրոք ցավալի է տեսնել, որ հայ դպրոցը կփակե իր դռները. Դխուր է ագանադեսը լալ, երբ ամայի գտարնա հայ դունմը, օջախմը. Սրտաճմլիկ վիճակ է, երբ հայ երեխայի երուզերն ու հայ ջիճը գտատվի հայ օջախեն ներս։ Հետևաբար, երբ այդ ուսումնական կառույցի մեջ հայ աշակերտին ժպիտն ու խնտուկը վերանա, երբ այդ քարաշենքը նպատակ ըլլալե գտատվի հայ աշակերտին բացակայությամբ, երբ այդ կրթական բնակարանը գոդարանա հայ աշակերտին չգոյությամբ, երբ մեսրոբաշունչ հայ լեզուն գտարնա ղողանչ բանտղտական, այն ժամանակ հայ գրտության բաշտելի օջախը գտարնա ղողանչ որբության, և մեր հայրենի բալադեն բարդեզները մնացորդ հայդունը, հայ դպրոցը գամայանա իր մատղաշ ծաղիկներեն։ Ուստի, նկատի ունենալով 2021 դարաշրջանի աշակերտության տիվը, որ առավելագույնը պիտի ըլլար 20 աշակերտ, նկատի ունենալով դպրոցի դարիգան պարտվող հսկայական գումարի բացը, այսինքն բարդքը, նկատի ունենալով, որ Գուլբենգյան հիմնարկությունը 2016 թվականին սկսյալ թատրեցուցած է իր օժանդակությունը մեր միակ հայ դպրոցին նկատմամբ, նկատի ունենալով, որ Հորտանանեն ներս հայ քաղուտը օրս-օրե գնոսրանա, նկատի ունենալով հորտանայության աճը, ամուսնություններն ու ծննդապերությունները և մանավանդ խառն ամուսնությունները, նկատի ունենալով այն հայ ծնողը, որ գուզուլանա դեր կանգնելու իր բաշտելի դպրոցին և հանցարությամբ կատարելու իրեն վստահված
bardagan uçunner nu bardavor uçunnera, negadi unenalov, hay ındanik neru kahta ardergirner, jarahat yev khortsavov, gama agama aganadeskelang mer hay tbrotsin pagman. Ուստի լավ իմանալով, որ հայ տբրոցը քարե շինված կառույցը չէ, այլ փարոսն է հայ անհատին, հայ մանուկին, հայ աշակերտին, հայ տբրոցը սոսկ փար կամ անունը չէ, այլ այն ուսումնարանն է, որ ոգի, հոգի և շունչ կներշնչե, հայ լեզու և պատմություն գավանդե, Հայ աշակերտին եւ հայ անհատին Հայ տբրոցը լոկ գրտարամը չէ այլ ամեծ ընդանիքն է որ հայ անհատին գճամփե մեսրոբաշունչ հայոց լեզուն հայոց բակմությունը հայեցի դաստիարակություն եւ հայ հոգեոր հարստություններն ու ավանդությունները հետեւաբար Հանցնարու մնալով մեր համոզումներուն եւ կաչակիդակ ըլլալով թե մաշտոցի հզոր լեզուն բարհույսն է ամեն մի հայի հորդանանի ազգային դական խորհրդի անդամներուն աջակցությամբ եւ օժանդակությամբ կծրագրենք միօրյա հայ տուրոց սպանալ քաութիս ամեն դարիքներուն համար որպեսի Հորդանանա հայու դիմակիցը անաղարտ մնա իր մայրենի լեզվով, բակմությամբ, մշակույթով եւ եկեղեցիով։ Այս դարի հայտարարվեցավ, որ Ամմանի Հորդանանի մայրաքաղաքի հայկական միակ վարժարանը, Յուզբաշյան Գուլբենգյան նախագահարանը, պիտի վերջնականապես իր դռները փակի։ Այս նախագրտանը 1961-ին իվեր գոյություն ունեցած էր եւ գվայել էր Երուսաղեմի հայոց պատիարկանի հոգադարությունը, ինչպես նաեւ գիզագետրոնն էր համայն քաղուտին, այսինքն քաղուտի դարբեր հոսանքներ բոլոր քաղաքական գուսակցություն պատկանող հոսանքներ գսկային, որ այս դպրոցը իրենցը իրենցներ անունեն արդեն գգրահենք որ եւ Յուզբաշյան Գուլբենգյան անունը գրե անունեն արդեն հայտնի է որ Գուլբենգյան հիմնարկությունն ալ սադարեր իսկ սադարոներեն նույնպես օժանդակ գեցոներեն մեկ ներ նաեւ հայ օգնության միությունը ինչպես նաեւ հայկական բարեգործական ընդհանուր միությունը այսինքն մեկ խոսքով հայ իրագաղթյան մեջ գործող բոլոր հոսանքները այս կամ այն ձևով կսադարեին այս դպրոցին եւ կնկատեին, որ այս դպրոցը հավաքական ուժով գոյացած եւ շարունակվող հաստատություն մնե։ Մինչեւ որ հասանք վերջին 5 տարիներուն եւ այլևս մեկ-մեկ քաշվեցան այս նվիրատուները։ Գուլբենգյանը ասկե 4-5 տարի առաջ դատրեցավ տրամհատկացնել է մյուս միություններն ալ տատրեցան, նեցուկ կանգնել է, իսկ վերջինը, որ բաշտոնամես անոր կպատկանի դպրոցը, Երուսաղեմի հայոց պատիարկությունը, սավ թե նյութապես կրնա օժանդակել միայն այն բարակային, եթե բավարար թիվով հայ աշակերտներ լան այդտեղ, այսինքն մոտավորապես եթե 70 հայ աշակերտներ լան, կարելի է այս դպրոցը շարունակել, այսինքն բահբանել, որովհետև այդ պարակային իմաստը գգրե ամեն տեսակի նյութական զողություն։ Բայց պաստորեն դպրոցը հասած էր այլևս այն աստիճանին, որ միայն 10-20 հայ աշակերտներ կային, մնացյալները օդարներ, հորդանանցիներ։ Բայց քաղուտի անդամներուն թիվը մոտ 3000 է, այդ 3000-ն, եթե նկատի առնենք աշակերտական տարիքի մեջ գտնվողները, հատկապես նախագրտարանի տարիքներուն հարմարող ուսանողները,
araçın tasarımı için vesord. Hava ne par? Yere kayırır gamçor sarır aşağı gerekler bir line. Bayız uren anong. Mi ayın da aslında hinge mınatsazı. Rabara gibi. Müşnere koytun uyun. Bayız gertan darper darper tabrosner. Mek oren asi deri çünetsav. Asi entarabes deri unetsav. Asti canapar. Araçın harvazı եղավ այն բարական, որ հայ ընտանիքները սկսան դուրս ելնել իրենց սովորական դարիները ի վեր նստած շրջաններեն, մեկ երկու շրջաններ կային, որ հայերը հոն կենտրոնացած էին, երբ առաջին անգամ ամման եկան, այդ շրջանները մեկը Աշրաֆի կոչվող շրջանն է, հոն գոյություն ունի նաև հայկական եկեղեցին և հայկական ակումբները, կառույցները, հաստատությունները և այս դպրոցը. Բայց երբ հայերը սկսան ավելի լավ նյութական վիճակ ապահովել և այդ շրջանը դարձավ խեղճ, բարձ, սովորական հնամենի շրջանը, մարդիկը սկսան այլ դեղեր կախտել ամման մայրաքաղաքի մեջ և նոր շրջաններու մեջ, բարեկեցիկ նկատվող շրջաններու մեջ ունենալ իրենց հարկապայժիները և այնպես եղավ, որ դպրոցեն հեռացան, դպրոց հասնելու համար պետք էր օրական մեկ ժամ երթալ երբեմն, երթու տարձ, և այս ձևով բաքսեցավ աշակերտներուն թիվը առաջին երթին, երբ առաջին այս հարվածը եկավ, բանասխանդուները անշուշտ չանտրադարձան, կամ ասին, որ այս է հոլովույթը քաղաքին, դնալար բանասխանդուներն մեկը կամ մյուսն ինքնալ կախտած է կամ այլ դեղ կացած է, առաջին շրջանին դժվարությամբ ուղարկեցին են ծավակները, բայց հետո տեսան, որ այդի հոգնություն է, ով պիտի ստացնի, մանավանդ եթե քաղաքը ամանի նման քաղաքը, որ բավական դժվար է խցանումներ կբադային, ովև է մեծ մայրաքաղաքի նման, որ բնակչության աճը այնքան մեծ չափերով կընտանա. Առաջին հարվածին ետք, ուրեմն երկրորդ հարվածը եկավ, երբ որ բարասխանդուները չանտրադարձան, որ դպրոցին մագարտակը սկսած է ինալ, ինչպես երբ աշակերտները դուրս ելան, բարեկեցիկ նկատվող աշակերտները, բարեկեցիկ ընտանիքները եկած աշակերտները, այդ ընտանիքներու վիճակը գթույլատրեր, որ աշակերտները ուղարկվեին այլ դպրոցներ, քանի իրենց շրջանը փոխեցին, ուղարկեցին այլ որակավոր դպրոցներ կամ բարձր որակ ունեցող դպրոցներ, ուրեմն անսկալաբար այնպիսի վիճակ մստեղծվեցավ, որ հայկական դպրոց հաճախողները այդպիսի որակ մը չեն վայելեր, միշտ էր որակավոր դպրոցները այլ դեղեր էին, և ասի իրականություն դարձավ, ինչու, որովհետև իսկապես ամանի մեջ մեջտեղ եկան նոր-նոր դպրոցներ, արտիական նոր-նոր ծրակիներով, նոր մեթոդներով, նոր մոդեցումով, և այս բավական կրավիչ դարձան այս դպրոցները. Դարերու ընթացքին, տասնամյակներու ընթացքին, այս ձևով արտահոսք դեր ունեցավ հայ աշակերտներու, և մնացին անոնք, որոնք կարողություն չունին ոևէ այլ ոչ հայկական դպրոցի գումար վճարել, թոշակը, իրտաթոշակը վճարել. Վերջին մնացոները, այս 15 անձերը, աշակերտները, լրիվ, կրետել լրիվ, անգիսի անձեր են, անգիսի ընտանիքներ են, որոնք նվազակույն գումարը դալով գնան հայտայտել իրենց աշակերտներուն, իրենց ծավակներուն այս գրթական, այս ծախսերը, որ $1000 սահմաններուն շուրջ է դարեկան, միշտ էր մյուս դպրոցները, անոնց մեջ ամենե վադը ասենք, $1500 դարեկան թոշակ կպահանջե, և նույնիսկ այդ $1000 վճարողները, որոնք հայկական վարճանի մեջ մնացած են, անոնք ալ մեծ մասամբ չեն վճարել, որովհետև կարողություն չունին ընտանիքները, այսինքն գումարը կգոյանար նվիրատվություններով, հայ օգնության միությունը կհատկացներ գումար, հայ բարեգործական ընտանիքի միությունը, ինչպես ասին Գուլբեգյան հաստատությունը և այլն, մինչև որ այս բացը սկսավ իհարկե մեզնալ, որովհետև 20 կամ 30 հայ աշակերտներ բայելու համար պետք է հարգավոր է նաև
Odar aşağıdır. Perel vurbesi usucuşnerun amsaganı bıçarbi. Yev odar aşağıdır. Nunti vuşatsav hasa miçev utsun inisun aşağıdır. Yev han malçuna yegav ambes vur tıbros aylevs hayegan lale krete tatretsav anunov hayegan mınats. Բայց ծախսը մեծավ եւ դարվեդարի փածը ընդլայնեցավ այժմ 100,000 դոլարի փած մգա եւ այս փածը պիտի գտնվի ամեն տարի եւ պիտի ավելնա գուտագվի որոնց համար 15 աշակերտներու համար միշտ մրացանները օդարներ են ուրեմն նպատակը հարմար չդարձավ այս դպրոցը բահբանել բայց անշուշտ այս վերջնական որոշումը այս տարի արդվեցավ մենք դագավին չենք խոսի այս մենք հիմա այժմ գործենք վերլուծել թե ինչպես հասանք գործենք կարգմա հանքրվաններ թվել այստեղ թե ինչպես դրոցը օրս օրը այս վիճակին հասավ հիմա շատ էր գրնան ասել որ այս սպանը ձնողներու կիդակցության պետք է լար եւ ասկային կիդակցությունը պետք է բարձր մնա Այո, աս ամենը ձնողներեն գուկա իհարկե, բայց ձնողներուն խթանող ով է, գազմագերբական մարմիններն են, անոնք որ գազմագերբությամբ կսպային, ձնողները կգազմագերբեն իրենց ընտանիքները, իրենց փոքր միավորները, բայց չեն գնալ գազմագերբեր ասկային մագարտակով, համայնքի մագարտակով, ուրեմն փուն անձերը, որոնք այս հարցը պետք է սկիսպեն, վերլուծեին եւ լուծումներ առաջարկեին եւ որոշումներ առնեին բարձրանուններն են բայց հիմա որ սերունդի բարձրանուններ արդեն 2-3 սերունդ անցել է այսինքն կամ բարձրանուններ որ արդեն գրնալալ մահացել են այժմ այսինքն եկած է հարցը սկիզբեն եւ գուտակված է այս վերջին քայլը ինչպես որ գսեն քտության եւ ողորմածության փամփուշն է վերջին փամփուշն է որ մեկը գարցակի որպեսի մեկը իր ցավերեն ազատի հոն ասելեր այսինքն փախուշ չգար եւ լուծում չգար լուծում գար բայց անցյալին պետք է լար բայց այժմ լուծում չգա նմանի հիվանդության նման երբ որ փարտանա եւ մարդու ամեն մարմնի անդամներուն դարձվի դժվար գլա այլևս վերականգնել այդ մարմինը եւ մարդը նույնիսկ ասել որ լավ եղավ մերավ ազատեցավ այդպես կսեն նույնալ գបադայի հիմա այս դպրոցին լավ եղավ որ վերջացավ այսով, քանի պիտի չի շարունակեր, չարչարանք կար այդտեղ, վնաս կար։ Հիմա այդ թրագան երեսան է, որ մարդիկ այժմ հորդարանի մեջ կմխիտարվին, որ այս դպրոցը որոշվեցավ, որ շապադորյա բիլա, շապադը անգամը բիլա, և պիտի գետորանա միայն հայերեն լեզվի ուսուցման։ Մյուս տասանությունները պիտի վերցվին, որտեղ այլևս աշակերտները այդ դպրոցներ պիտի երթան։ Եվ բիդիկան միայն հայերեն առնելու եւ բիդի ընթլայնի այսին միայն մեգեն միջև 6-որ տասարանի աշակերտներ բիդի չլան, փոլոր տարիքի աշակերտներ բիդի լան։ Նույնիսկ անձեր, որոնք գաբը գդրած են, հայերեն լեզվի հետ իրենց ունեցած գաբը, եւ գրնալ արի ուզեն ետ սորվիլ հայերեն, կամ վերագանքներ իրենց գաբը հայ միշակույթի, հայ լեզվի հետ, այսպիսի հույսմը դրվեցավ հայդարությամբ, որ այսպիսի վիճակ մը պիտի ստեղծվի բայց նորեն հարց ինչու միջով հիմա չգար նաև այս միօրյա դպրոցը ինչու չգար չէ որ հայուրավոր աշակերտներ գան որ պաստորեն վերջին տարիներուն չէին հետևել այդ դպրոցին անոնք ինչ գնեին ուրեմն քանի որ ամենօրյա հայկական դպրոց մը գար 15 կամ 20 հայ աշակերտներով անոնց միշտերում մասին մենք չենք մտածած ուրեմն այդ քաոթի մեջ ուրեմն հոսալ փաց մը գայցին այն մարդիկը որոնք ասկե այս վերջին դարիներուն չի հետա կրկրվեցան միշտերով անոնց չի դրամատրեցին պայմաններ որ կոնե հայերեն լեզուն սորվին կոնե շապադորյա ատրությամբ այժմ պիտի ունենան այդ նախանցախնդրությունը հավաքելու այս բոլոր աշակերտները եւ լրջորեն աշխատելու որպեսի կարենան հայերեն լեզու սորվին բոլորը ինչպես պիտի կարենան այս գազմագերբական աշխատանքը դանել եւ անցյալին մոդիկ անցյալին ոչ մեկ հետաքրքրություն ցուցաբերեցին միշտ նկատմամբ
Մինչ չես են արդյոք նույն բաները որ օ հիմա ծրված են հայերը ամեն մեկ դեմը գաբրի եւ հետաքրքրված չեն եւ ժամանակն ինչ ներեր կորոնավիրուս կա նոր իրավիճակ կա արդյոք քանի մը ամիս վերջ կամ քանի մը դարի վերջ մինչ չես են որ ա մի օրիա վարժարանալ այլևս չկալես մենք քանի մը 10-10-ներ բիդանք ու վեբինարի դրությամբ արցանց կամ բիդի առաջարկեն հա այստեղ արցանց դասավանդություն կա հայերեն լեզվի կացեք օգտվեցեք ամուր հետաքրքրված է աստիճանը բար հոն գասնինք եթե ճունինք մենք իսկապես գամք եւ ծրակրված մոդեցում եթե բարձաբես մեր հայտարարությունները գանենք իծույց մարդկանց կամ ինչպես որ ասինք տամպանագամը ռած լալու համար հանքրվանի մը վերջնա խոսը արդասանելու համար ուրեմն մեր մոդեցումը պետք է փոխվի պետք է մեր դրամատության տակ եղած բոլոր միջոցները օգտագործենք այդ հանգրվանին լավագույնս մեր աշխատանքը եւ մեր ներդրումը կատարելու համար հայերեն լեզվի ուսուցման այս կարևոր հարցին յուրաքանչյուր հանգրվանի մեջ մենք պետք է կատարենք մեր լավագույնը եթե այդպես կատարենք շուտ չենք հանձնի մյուս հանգրվաններուն գուշանանք անցնելու եւ գնալալ երբեք չանցնենք ավելի դգար ավելի նահանջող հանգրվաններով ընդհանրապես գնանք նույնիսկ վերածնունդ ապրիլ եթե կարենանք հասկանալ ինչ ցեվով պիտի գործենք յուրաքանչյուր հանգրվանի մեջ ուրեմն այո ճիշտ է ցավալի է այնպես ինչպես ասավ եկեի ցագանը բայց ուսանելի է նաև շնորհակալություն